Հրաշալի նորություն, 6826 այս բուլվար հասցեում գործում է մեր նորաբաց երրորդ մասնաճյուղը, ընդարձակ սրահով և մեծ կանատեղիով։ Ուղարկեք ձեր ծանրոցները օդային կամ ծովային ճանապարով, ինչպես նաև գումար ճկուն միջնորդավճարով։ Ընդ որում մենք կվերցնենք ծանրոցները ձեր հասցեից և կառաքենք Հայաստանի ցանկացած մարզ առանց հավելավճարի։ Եվ ամենակարևորը, մեր գները մրցունակ են, իսկ նոր և մշտական հաճախորդների համար գործում է զեղչ։ Զանգահարեք 818-991-0000 HiPost USA, ազգային փոխադրող։